Ստամբուլում, այլ Թուրքիայում առաջին այդ մեծ ֆոտոստուդիան արան, հետո սկսեցին այդ իրենց աշխատանքը, բավական մեծ համբավ ունեին, հետո երբ որ Համիդն ու հերոսները մի քիչ այսպես գժտվեցին, այս եղբայրները սկսեցին կողմեր որոշել, հա, որը կմնա Համիդի հետ, որը կմնա, հետո երբ որ նորից արդեն Համիդն ու ռուսները նորից այսպես ասած բարիշեցին, երկու եղբայրներից միայն մեկը հրաժարվեց իսլամ ընդունելուց, միայն մեկը։ Փախավ Եվրոպա, Եվրոպայում իրեն կեղծանուն ընտրեց, հա, կարծեմ Գևորգն էր եղբայրներից, անունից բան կարող է ճիշտ չհիշեմ, բայց իմ գրքերից մեկում կա նրանց մասին։ Այդ կեղծանունով Օսմանյան կայսրությունը քննադատող հոդվածներ, մեկը շուտ մահացավ, այն մյուսը սիրահոժար ընտանիքով, երեխեքով իսլամն ընդունեց, մի հատ էլ էֆենդի պաշտոն ստացավ, հա, ասաց ես համաձայն եմ, ինձ իմ համար ինչ տարբերություն։ Չլինեմ էսինչյան, լինեմ էֆենդի, օրինակ, տարբերություն չկա։